Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացրած միջոցառումների հիման վրա Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված վարույթով փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության համակիրը նույն կուսակցության Շիրակի մարզի Անի համայնքի պատասխանատուի եւ այլ անձանց հետ Ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու պայմանով մի շարք ընտրողների տվել է 70-ից 200 հազար ՀՀ դրամի չափով ընտրակաշառք։ Խմբի անդամներն իրենց հանցավոր գործունեությանն օրինական տեսք հաղորդելու նպատակով ընտրակաշառք ստացող անձանց փաստաթղթավորել են որպես նախընտրական ակտիվիստներ, կամավորներ եւ տարածքային պատասխանատուներ, նրանց վճարելով ոչ թե փաստացի կատարված աշխատանքի, այլ ընտրություններին նախապես պայմանավորված ձևով քվեարկելու խոստման դիմաց։ Մարդ մուրթ են բռնե, հա։ Հա, նորմալ եմ կենում, որ հեչ մեկին թեմա չեն, էլի, որ սա կամավոր, որպես եթե բաներ եղնի, որպես կամավոր, հեչ մեկի հեչ բան հետ կապ չունի։ Իսկ կան թղթերի մեջ ինչ ա։ Չեմ կրնան գերստում դի հասցում որ տա մեր բան, որ չտարվենք հեչ մեկս դիք ջան։ Դիք մեկ է։ Դեսի թեզեր։ Ինչ հարց պատասխան որ կյանի, դու ոչ աշխատավարձ կստանաս, ոչ կամավոր, կամավոր եկե գրանցվել ես այնտեղ։ Ոչ մի աշխատավարձի թեմա չկա։ Այս եկեն փող կուտանք։ Այնպես մարդկանց ընտրեք, որ կնանան իրանք է բան բերեն։ Հա, ասախ տեղը գրանցում են։ Այս մի տաշիր պիծաների վրան գրանցում է 250-ից 300 հազար փող է ամիսը։ 4 ամիս առաջ գրանցել է։ Մի հոգուն վրա ինքը ծախսում է միլիոն, 2 միլիոն փող հարճ։ Ինքը անսահմանափակ փող է տալու։ Նույնն է Քոչարյանը։ Անսահմանափակ։ Անցած տարի, անցած ռեսփա Քոչարյանին է մարդու երևի Երևանի մեջը 100 հազար փող է ստեղ, մեծերի։ 100 հազար։ Ես առեստ ավելի խոշոր փող էր։ Սին հոկտեմբերա մինչև 50 հազար մեծերին փող է տալու տաշի։ Մի հոգին 50 հազար տալու։ Ասի քուկն է, այում է։ Вообще մեմon բգենը որ ցիկի դրժենն է, հա։ Տաշիր տապոնով բավին կբաժնեն, մեկին, ոչ թե ցենը 10 հազար, 15 հազար, 30 40 հազարով։ Տոշա, 50 հազար։ Սա դաժիր է Կերտը, то իշքան, իշքան պետք է։ Գենոր տիկոյի փողը բերավ ստիստերի այդ շտաբի։ Դասում եմ դյադա, դու իմ գլոխս կուտես։ Թաթուլ, դու իմ գլոխը հաշի որ տերե պրծել ես։ Սաղը, սաղը Հասան մի այլ։ Ստեղ ես 30 միլիոն փող կա։ Բերեն, ոլների միջից հետ են փողը։ Հա, ով կարող պոչի նստին կան, մեն ինձ երթան մեջը բռնեն, կսեն գրասենյակն է, всё։ Սախտանով բան է։ Ջուրը ջերթա։ Դուխ մենակ մեզով չէ, դու ամյա Ռուսաստանից ով սես, եւ մեջը կաշխատի։ Ով սես, ով բարեկամ ունի, վայրան չկեչ։ Մի այնտեղ հարստներին արմեն ես թոպեները, սա հարստների վզին դրած է։ Ընտանիքին ոստի 160 հազար ռուբլի փող տաս գալես դելումար։ Նայած ինչ չափ ընտանիք է անում։ Սա հարստները ֆինանսավորում են անում հայ համայնքի մեջ։ Դե Արմենից էլ հայ համայնքի ղեկավարը ստեղ էլ եկա միացավ Տաշիրին։ Ձևելով Նարեգում կար։ Մուլտիմիլիոներ է։ Էդ էլ Արմեն լսում է, չգիտե ինչ ունի։ Խոշոր լսել է, ես կուտամ, մնացածն էլ դուք կսկան։ Բա չանցավ էլ երկրորդ ամսվա փողը տա։ Որ որ երկրորդի։ Ոնց մեզ 8 ամսում 10 ամսում բտան։ Ով չանցավ։ Դե իրանք մի օր շուտ կուտան, հարինտերություն կուտան։ Էս այդ օրը մուֆտա է գնաց հրապարակ։ Այդ օրը ինձ եմ դի փոխտային։ Բա ինչ կլինի։ Շեշմանի չտվի։ Մի հատ մի քյաբաբ ենք կերել։ Մի հատ մի քյաբաբ պիտի ուտեիք։ Հա, բա, Բերես պիտի տանիս մարդկանց։ Հա? Տեգուժենին է բդեյանեն հորտի։ Քու հորտի։ Հա։ Հորտ ես, չէ, ուզածը։ Դեպքի առթիվ Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։ Կոմիտեն հորդորում է զերծ մնալ ընտրակաշառք տալու եւ այդ հանցավոր գործունեությունը տարբեր ձևական մեխանիզմներով քողարկելու արատավոր գործելակերպից, նախազգուշացնելով, որ նման յուրաքանչյուր դեպք արժանանալու է խիստ իրավական արձագանքի։